Բարևձեզ, այսօր հերավար գաբով գզրուցեմ Սուրիո մարդկային իրավանց թիդարան, ալ մարսատ, ալ Սուրի գայքի գլխավոր խմբակիր Ռամի Աբդելռահմանին հետ։ Բարևձեզ, մարհաբան սեյդ Ռամի։ Բարևձեզ։ Դուք առաջիններն եղաք, որ դեղեցուներ հաղորդեցիք Սուրիայեն դեպի Ադրբեջան մեկնող վարձկաններուն մասին։ Ուրգե էին այդ տեղեկությունները, ինչ մանրամասնություններ կրնաք հաղորդել։ Առաջին տվյալները մենք ստացանք Սիրիայում գտնվող մեր աղբյուրներից, որոնք նշում էին, թե վարձկան սիրացի զինյալները Ադրբեջան սկսեցին մեկնել սեպտեմբերի սկզբներից։ Այդ վարձկանները նախնական պայմանագիր ունեին և ըստ այդ պայմանագրի նրանք պիտի հսկեին Ադրբեջանի տարբեր նավթահանքեր, ինչպես նաև կանգնեին սահմանային պահակակետերի վրա։ Եվ այդ պայմանագրում չէր նշվում, որ նրանք պիտի մասնակցեն Լեռնային Ղարաբաղի դեմ ընթացող մարտերին։ Հետո արդեն պարզվեց, որ նրանք շատ մեծ թվերով ներգրավվեցին պատերազմի մեջ, և այսօր էլ մասնակցում են այդ պատերազմին։ Վերջերս լուրեր տարածվեցան այն մասին, որ 300 վարձկաններ լկած են ռազմաճակատը և վերադարձած Սուրիա։ Այդ մասին տվյալներ ունի՞ք։ Այո, դուք իրավացի եք, ավելի քան 320 զինյալ լքել է ռազմաճակատն ու վերադարձել Սիրիա։ Նրանք նաև հրաժարվել են այն նյութական հատկացումներից և պայմանավորվածություններից, որ տրվել էին, ասելով, որ միայն ուզում են փրկվել այդտեղից։ Անշուշտ չպետք է մոռանալ, որ այստեղ կա նաև կրոնական պատճառ։ Այդ զինյալները մահմեդական Սուննի համայնքից են, և իրենց համար ընդունելի չէ, որ կռվեն մահմեդական Շիա համայնքի համար։ Սա շեշտում եմ, քանի որ ռազմաճակատ մեկնելուց առաջ նրանց խաբեության ասվել էր, որ Ադրբեջանում պիտի պաշտպանենք Սուննի համայնքին։ Երբ նրանք իմացան, որ ադրբեջանական բանակի մեծամասնությունը շիաներ են, հիասթափվեցին և լքեցին ռազմաճակատը։ Գսվի նաև, որ վարձկաններու դասալքության հիմնական պատճառը Թուրքիո կողմի անոնց դրվելիք գումարներու ուշացումն է, կամ չվճարելն է։ Կա նաև վարգած, որ պատերազմը բավական դժվար է վարձկաններուն համար։ Այդ մասին ինչ կսեք։ Ոչ, ճիշտ չէ ձեր տեղեկությունը այն մասին, որ Թուրքիան վճարում է նրանց և այն էլ շատ առատ կերպով, որովհետև Անկարան այդ փողերն իր գրպանից չի վճարում, այլ Ալիևի փողերով է վարձատրում զինյալների։ Ինչ վերաբերում է մարտական վիճակին, ասեմ, որ այո, իրավացի եք, զինյալների համար շատ դժվար պատերազմ է Ղարաբաղի պատերազմը։ Սիրիա վերադարձած զինյալներից մեկը հայտարարել է, որ մարտերը շատ դժվար են և սարսափելի։ Նա ասել է նաև, որ մեծ թվով վարձկաններ են սպանվել այդ մարտերում։ Իմ ունեցած տվյալներով վարձկան զինյալ զինյալների 10%-ն արդեն ոչնչացվել է, և սա բավական մեծ թիվ է համարվում զինյալների համար։ Թուրքական կողմն ամեն ինչ արեց, որ այդ զինյալները գտնվեն ռազմաճակատի հենց առաջին գծի վրա, և այն էլ մի պատերազմում, որի հետ նրանք ընդհանրապես կապ չունեն։ Ձեր նշած տվյալները պատերազմի դժվարության մասին և այլ հանգամանքներու մասին արդյոք առաջիկային պատճառ պիտի դառնա, որ անոնք հրաժարին Ադրբեջան հասնելը։ Չեմ կարող ասել, սակայն փաստ է, որ կրոնական տարբերությունը խանգարում է, որ վարձկանները մեծ թվերով շարունակեն հասնել Ադրբեջան։ Եթե Ադրբեջանը Սուննի լիներ, դա ուրիշ հարց։ Հաստատ հազարավոր զինյալներ կգային և կօգնեին Ադրբեջանի բանակին, բայց իրավիճակն այլ է, և շատ հավանական է, որ զինյալների հավաքագրման գործով Թուրքիան մեծ խնդիրների հետ բախվի։ Եթե կրոնական տարբերությունները չլինեին, նույնիսկ ավելի մարզված և ավելի ուժեղ ջիհադականներ կհասնեին Ադրբեջան և կկռվեին ադրբեջանցիների կողմից։ Ուզում եմ նաև ավելացնել, որ Սիրիայի իսլամական խմբավորումների մեջ մարդիկ կան, որ կոչ են անում զինյալներին չգնալ Ադրբեջան։ Հուշում եմ, որ այնտեղ կռվողները Սուննի իսլամներ չեն, այլ Շիա իսլամներ են։ Պետք է նաև ասել, որ Թուրքիան շարունակելու է զինյալների հավաքագրումը և ջանք է գործադրում այնպիսի զինյալներ հավաքագրել, որոնք մասնակցել են Լաթաքիայի լեռնային շրջաններում եղած մարտերին, հատկապես Ջաբալ Թուրքմենի և Ջաբալ Ակրատ շրջանների ռազմերին, որտեղի աշխարհագրական դիրքը լեռնային է և նման է Ղարաբաղի և շրջակայքի բնական կառուցվածքին։ Կան տվյալներ, որ այս վարձկաններու մեծ մասը կպահկանա թուրքմենները։ Արդյոք այս վարձկաններու խումբերու մեջ այլ ազգության ներկայացուցիչներ կա՞ն։
Այո, այո, Ադրբեջան հասածինյալների մեծամասնությունը կազմված է Սիրիայի թուրքմեն համայնքի անդամներից։ Էրդողանն ամեն ինչ արեց, որ նրանք համոզվեն, որ այս պատերազմը ցեղային հիմքի վրա ընթացող պատերազմ է, և դրա համար օգտագործեց թուրքմեններին։ Այստեղ ամենացիծաղենին այն է, որ Ադրբեջանի նախագահը տարբեր առիթներով շարունակում է հերքել իր երկրում նրանց գոյության փաստը, չնայած որ բազմաթիվ վավերագրություններ, տեսանյութեր, ձայնագրություններ կան, որտեղ զինյալները երևում են, կան տեսանյութեր, որտեղ նրանք նկարել են հայ զինվորների մարմինները, և այս ամեն ինչը փաստագրված է։ Նույնը Լիբիայի դեպքում էր, նրանք ամեն ինչ նկարում էին, փաստագրում էին, և իրենց այդ շրջանների մեջ գտնվելու փաստը դրանով հաստատում էին։ Պատերազմի առաջին օրերուն մենք նկատեցինք տասնյակ հաղորդակրություններ, տեսակրություններ, որոնք կփաստագրեին այդ վարձկաներու գոյության մասին, ավելի ուշ այդ բոլորը իջիկ դարձան։ Այսօր դժվար տեղեկություններ կստանանք։ Ինչ է պատճառը, արդյոք ճիշտ է, որ թուրքական կողմը այդ վարձկաներու հերախոսները գարգրավե, ինչ տվյալներ ունի այդ մասին։ Այո, կա այդպիսի իրականություն։ Ես կարողացա կապ հաստատել Սիրիա վերադարձած մի վարձկանի հետ և նրան հարցրի տեսանյութեր, ձայնագրություններ ունես Ղարաբաղի պատերազմից կամ ճանապարից։ Նա ասաց, որ իր հեռախոսը վերցրել են ձեռքից։ Նշեմ նաև, որ Լիբիայում տեղ ունեցած ռազմական գործողությունների ժամանակ մեր կայքը Ալ-Մարսադ Ալ-Սուրին ողջ իրականությունը ներկայացրեց աշխարհին, ասելով, որ սիրիացի զինյալները կռվում են Արցախի դեմ։ Թուրքիայի իշխանություններն ավելի խստացրին իրենց մտածումները և արգրավեցին զինյալների ունեցած հեռախոսները։ Տվյալներ ունեմ, որ երբ նրանք Ադրբեջան են հասնում, նրանց ադրբեջանական հեռախոսներ և հեռախոսահամարներ են տրվում, որ կարողանան կապի մեջ լինել իրենց ընտանիքների անդամների հետ, բայց վերադառնալու պահին վերցնում են այդ հեռախոսները, որ ոչ մի նկարած բան չտարածեն։ Արդեն մեկ ամիս է վեր, հայկական բանակը ուժեղ դիմադրություն ցույց տալով գոչնչացնե այդ վարձկաներու կարևոր մեկ մասը։ Արդյոք այս թրությունը պիտի նպաստե, որ վարձկաներու խաղակարդը ընդհանրապես Էրդողանի ձեռքեն ոչնչանա։ Գա այդպիսի բան։ Իմ կարծիքով խնդիրը միայն դրանում չի։ Խնդիրը Էրդողանի հանդեպ միջազգային հանրության լռությունն է։ Մենք հիշում ենք Թուրքիայի նախագահը ինչ պայմաններում հովանավորեց ահաբեկչական խմբավորումները Սիրիայում։ Ինքն էր նաև, որ Իսլամական պետություն խմբավորումը Սիրիա բերեց ու ստեղծեց ահաբեկչական օջախներ Սիրիայի տարբեր շրջաններում։ Եվ այդ իրականության դիմաց միջազգային հանրությունը լուռ մնաց ու չարձագանքեց։ Այս է խնդիրը, և այսօր էլ նույն իրականության առջև ենք։ Եթե այսօր միջազգային հանրությունը համապատասխան կերպով չարձագանքի Էրդողանի առարկներին, նա շարունակելու է իր վարկագիծը և շարունակելու է վարձկաններ ուղարկել, այս անգամ Ադրբեջան և Ղարաբաղի սահման։ Ինչու է Էրդողանն այսպես վարվում, որովհետև մտահոգված չէ նրանց կյանքերով, Էրդողանի համար այդ զինյալները ինչ-որ տեղ բեռ են, և նա ուզում է մի կողմից նրանցից ձերբազատվել, մյուս կողմից նրանց շնորհիվ քաղաքական միավորներ կորզել։ Ավարդին ինչ-որ բան կուզեիք ավելցնել մեր զրույցին վրա։ Վերջին խոսքս այն է, որ նա, ով ազատության համար է պայքարում, ոչ ոքից չի վախենա, չի վախենա Էրդողանից։ Ցավալին այն է, որ Էրդողանը սիրիացի ազատատեն ժողովրդի մի հատվածը վերացեց վարձկանների։ Այս վարձկաններից շատ-շատերը գտնվում են Հալեպի տարբեր շրջաններում, այն շրջանների մոտ, որտեղ երկար ժամանակ ապրել են մեր հայ բարեկամները, որոնք ավելի վաղ գաղթած են եղել Արևմտյան Հայաստանից։ Այս վարձկաններին եմ ուզում դիմել, ասելով, որ հերիք է, դուք պետք է վերադառնաք Սիրիա, որովհետև սա ձեր պատերազմը չէ։ Էրդողանը ձեզ փորձում է խառնել այս պատերազմին, որի մեջ դուք ոչ մի շահ կամ ոչ մի հետաքրքրվածություն չունեք։ Շնորհակալություն ցեզի, ազիլը շուկր։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Հարգելի ակնդիրներ, հիշեցնեմ, որ այսօր հերավար գաբով մենք զրուցեցինք Ալ-Մարսադ Ալ-Սուրի գայքի խմբագիր Ռամի Աբդուռահմանին հետ։